Պատրաստվում եք արդյոք ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Սա հարցերից մեկն էր, որ Բեռนارد Սմիթն ուղեց Վարչապետ Փաշինյանին։ ԱԻՊԿ-ը ուրակարք նույնպես կա, դա ուրակարքի հարց է եւ որոշում կկայացվի կամ չի կայացվի կախված բազմաթիվ գործոններից։ Ալ-Ջազիրա Հերոստաներության նախաձեռնած հարցազրույցի շրջանակում հաղորդավար Բեռนارد Սմիթը հետաքրքրվեց ԵLP դուք իշխանության եկակ <th>ավշա հեղապողությունից հետո մասնավորապես ադրբեջանում մեծ հույսեր կային որ ձեր նախորդներից հետո դա կլինի քայլ դեպի խաղաղություն բայց ինչ տեղի ունեցավ այդ առումով դուք չկարողացաք այդ սպասելիքները բավարարել հայաստանում տեղի ունեցած հեղապողությունից հետո ադրբեջանում շատ ավելի մեծ հույսեր կային մենք հույսուն էինք որ ժողովրդավարացման ալիքը կհասնի ադրբեջան այդ հույսերն իրականություն չդարձան, որովհետև Ադրբեջանի նախագահը շարունակաբար օգտագործում է Ղարաբաղի խնդիրը իր դիկտատորական կառավարումն արդարացնելու համար։ Երբ Հայաստանում <th> հեղափոխություն տեղի ունեցավ, Ադրբեջանում հասարակությունում ավելի մեծ հույսեր արտնացան, որ նման հեղափոխություն կարող է տեղի ունենալ նաև Ադրբեջանում։ Բացի այի թերափոխությունը կանխելու ու դիկտատորական ղարավարում իրականացնելու համար Ադրբեջանն ակտիվացրեց ռազմական հրետորաբանությունը, ինչը եւ բերեց այս իրավիճակին։ Հարցազրույցի ընթացքում խոսվեց Ռուսաստանի մասին։ Փաշինյանը մասնավորապես նշեց, որ Ռուսաստանը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ է։ Ռուսաստանն ու Հայաստանն ունեն խորը համագործակցություն անվտանգության ոլորտում։ Ներառյալ Հայաստանում ռուսական ռազմաբազայի ներկայությունը կան գործող կոնկրետ համաձայնագրեր, եւ հնարավոր է, որ մեր երկխոսության օրակարգը այս առիթով ավելի բազմազան է։ Դուք ցանկանում եք, որเปզի Մոսկվան լինի չեզոք։ Մենք գիտենք, որ Թուրքիան, Էրդողանը, հայտնել են իրենց աջակցությունը Ադրբեջանին։ Դուք կցանկանաք Վլադիմիր Պուտինից նման օկնություն ձեր օգտին։ Ուսի սի հիերս։ Մեր դիրքորոշումն այն է, որ Ռուսաստանն առաջին հերթին համանախագահ երկիրը եւ Մինսկի խումնանում է բոլոր անմর্জեշտ քայլերը, որเปզի խաղաղություն հաստատվի տարածաշրջանում եւ նպաստում է Ղարաբաղյան հարցի քարքավորմանը։ Դուք կցանկանաք տեսնել ռուսաստանի խաղաղապահներին, օրինակ Լեռնային Ղարաբաղում։ Այդ հարցերը կարող են քննարկվել ավելի մեծ համատեքստում՝ ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակում see men's group co-chairmanship Կան նաև պատերազմական հանցագործությունների <img> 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 դա անհետեթություն է որտեղից այդ տեղեկությունները դա ադրբեջանի քարոշցությունն է մարթուիրամունքների եվրոպական դատարանը ունի կոնկրետ հանցագործությունների վերաբերյալ որոշումներ ադրբեջանի դեմ Նիկոլ Փաշինյանը դիտարկեց Ռամիլ Սաֆարովի հետ կապված դեպքը, որ հայ իսպանի հետ մասնակցում էր ՆԱՏՕ-ի դասընթացներին։ Հայ սպան Սաֆարովի կողմից սպանված կացնով քնած ժամանակ։ Ադրբեջանը երկար տարիներ իրականացնում է հակահայկական քարոշություն, և այդ դեպքը դրա հետևանքներից մեկն է։ Այնտեղ ի ունեցել Հունգարիայում, Բուդապեշտի դատարանը Սաֆարովին դատապարտել է ցմա ազատազրկման։ Բանդու 8 տարի անցկացնելուց հետո Սաֆարովն արտահանձնվել է Ադրբեջանին, որտեղ Ալիևը նրան ազատ արձ համազգային પરાբանության գործընթացը սկսվել։ Այս մեկ դրվակը նկարագրում է Ղարաբաղյան հակամարտության պատմությունը։ Այսօրվա իադարցությունների կոնտեքստը կարող է բացատրվել սրանով։ Այսօր բազմաթիվ Ռամիլ Սաֆարովներ են հարցակվում իրենց տներում քնած խաղաղ մարտքած վրա, ասաց Փաշինյանը։